Але не є, нема селфі, не річ кайпа стасу, не. Мер? А, не знай. Як? Ես ինչ զզվելի, ահավոր, ջնջի անդը, լուրջ եմ ինչ։ Այս կյանքիդ մեջ առաջանքամ նորմալ դուս ես եկել։ Անդը ջան, ես էլի շատ նորմալ եմ դուրս եկել, դու ահավոր ու զզվելի ես, ջնջի, ամոթը։ Անես, բայց դու համար առաջինն ես։ Գիտեմ, որ ես համար առաջինն եմ։ Անես, դու համար առաջինն ես, տրամադրություն փչացնող, լավ տրամադրությունով եկա ներս, վամպիրի նման թռարունքերիցս կախվեցիր։ Լավ, վամպիր ջան, ասա տեսնեմ, որտեղ է մեր հյուրը և ով է նա։ Լավ, վամպիր ջան, ասա տեսնեմ, որտեղ է մեր հյուրը ու ով է նա։ Թութակ ջան, ասա տեսնեմ, որտեղ է մեր հյուրը և ով է նա։ Թութակ ջան, ասա տեսնեմ, որտեղ է մեր հյուրը ով է նա։ Անդո, ձեռես առնում, հյուր չես կանչե։ Անդո, ինչ ուզում ես արա, ոնց ուզում ես արա, հյուր զանգի կանչի, շուտ արա, 25 րոպե ունես։ Հելո։ Քիմ Քարդաշյան, է, Beautiful. Հա, Քարդաշյան ջան, դու կարող ես գաք մանկուց երազել եմ հաղորդաշարին հյուր։ Ամառը։ Հա, լավ է, ամառը կգաք, կգնաք Գառնի Գեղարդ, ծաղկաձոր, տենց կպտտվեք, կգաք վերջում կարապի լճում կլողանաք, մետը երազանքի կլնի, կնկարենք։ Okay, very much, okay. Thank you, brother, yes. Անայ ջան, ասաց ամառը քուր։ Անդո, ուզում ես Մոնիկայի նույն օրը գցես ինձ, հա։ Քարդաշյաններ։ Քեզանից բան դուրս չի գա։ Ասաց լետըմ պրիդու։ Դուրջ մարդու եմ զանգում։ Չի վերցնում, չեմ հասկանում։ Առավոտից երևում կզանգի, բգնանք միտեղ սուրճ խմենք, միտեղ փիթի ուտենք, հիմա որ պետքա չի վերցնի հարցը։ Լավ, կարող ես միա տնից մարդուն զանգում, հեսա որ կգա, պրոբլեմ չկա նայ։ Այդտեղ առանց դաժե նայելու սխմեցի համար է, հեսա գնում եմ։ Ալո։ Սիմինովիչ։ Պրիվիետ։ Զիլիշկի նորմալյոք։ Օչի խարաշը, Սիմինովիչ ջան։ Դա Սիմինովիչ ջան, я хочу пригласить вам самих родных, да, ես երկեր։ Սիմի, наш этот манку зерязել եմ հյուր։ В гости. Да. Деньги я Ничего. Ладно, сейчас перезвоню. Ինչ-ինչ փող ասում բուրքա։ Որը չէ, փող եմ պարտմորացել է, ես շեր զանգեցի։ Վայ անդո, հայտարակ անդո, վայ։ Ես չգիտեմ, մա ինչ պետք անենք, որ 25 րոպեի ընթացքում մենք հյուր գտնենք, ես չգիտեմ։ Անես կարող եմ պատկերացնել, պետք է մեջտեղից ճղվեմ, որ հրաշք լինի։ Անդո, ինչ ասեցի, արանքում, արանքի բառը ինչ ասեցի։ Արանքում հրաշք։ Ապրես, մեզ հրաշք ա պետք։ Եվ հրաշքով ա իրագործում։ Քաղաքական գործիչները։ Բացի նրանցից աշպարարները։ Ապրես, հայ աշպարարների միություն ենք զանգում, ամենալավերին կանչում ենք էստեղ, ամենալավերից կաստինգ ենք անցկացնում, ընտրում ենք մեկի, ու նրան ասում ենք հրաշք իրագործի, բայց 25 րոպեվա ընթացքում մեզ միատ հյուր գտնի, համաձայն ես։ Հա, շուտ եմ ասում, ես դեմն եմ նստելու ավտոյի։ Անդո չեն գնա։ Էստեղ երբ ա հասկանալու, որ ով վրազի, նա չի ուտի։ Չէ, տես չեք լավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ։ Ձեր օգնության կարիք ունենք, Հայկ ջան։ Ինչա պետք։ Հայկ ջան, մեզ ուրեմն մեր հաղորդման այսօր հյուր է պետք, որը որ Անդոն չեր կանչել, մոռացել էր կանչել։ Անդոն այսօր չեր կանչել։ Անդոն չեր կանչել։ Չեր կանչել։ Հիմա մեզ պետք է, որ դու ինչ-որ հրաշագործություն անես, դե հայտնի աճպարար ես։ Նենց որ հրաշագործություն որ ասում դու ես։ Հա՞։ Համայն հաղորդում։ Չէ, բայց մեր լավ աշխարհներից է։ Առաջին հերթին պետք է հյուրը լինի սիմպաթիչնի, որին ձեր դուրքը։ Երկրորդը պետք է լինի շատ տաղանդավոր, եւ երրորդը խնդրում եմ, Երևանի սահմաններից դուրս մանար, ասեմ ավերին Հայաստանի սահմաններից։ Բայց աղջիկ չլինի։ Պատրաստ եք։ Այո։ Փորձենք։ Հետ հաշվարկ 3-2-1։ Աբրա։ Կադաբրա։ Здравствуйте. Սեվոկ, իսկական է։ Իսկական է դերքտան։ Չոր խաչիկ առուն է, խաչիկ առուն է չի։ Սևակ նախանագյան գիժ ես։ Ես Հայաստանում եմ։ Հա, Սևակ ջան, որը ձեզ։ Սևակ ջան, Սևակ, Հայկ, ուրախ եմ։ Անդրանիկ, ես Սովանից։ Իրոքից Երևանում եմ ես։ Հա։ Այո։ Հա։ Փերվել։ Առաջ անգամ կյանքումս դրե եկել եմ Հայաստան։ Ես անգամ Տոմս չեմ առել։ Սևակ ջան, Հայկի համարը վերցրա, Հայկի համարը վերցրա։ Այդ ամենը իհարկե։ Մի 100 դոլարանս կգան գնալ։ Ձեր համար կարելի է գրել, հա։ Իհարկե։
Իմոտ մի վարքյան տեսնի։ Վեցի համար։ Վեցի կազմոր դեմ։ Սևակ ջան, էս լուրջ արդեն։ Այդ վիզիտկանա։ Կարաս մեզ առասի ես բարվի։ Անկերծ եմ ասում ենց գուզում անայցի փոխան են դու առաս հետս պայք։ Մենք հիմա գտնում ենք մանկուց երազել եմ հաղորդաշարի տաղավարում, այսպես ասաց, և եկել ենք ճիշտ աշպարարի մոտ, որպեսի մեզ օգներ հյուր գտնել, որովհետև Անդրանիկ, как всегда, ничего не сделал. Вы знаете, это большое совпадение. Ага. Потому что я в детстве тоже, можно сказать, мечтал научиться фокусам. Лав, Сельвак Джон, има... Ինչ է քեզ այդ ակրքիր։ Ինչ է քեզ այդ ակրքիր, ասեմ նա Թայկը իրականացնի ու սովորեցնի քեզ, որպեսզի դու անես։ Լյուբոյ ֆոկուս։ Լյուբոյ ֆոկուս։ Եկեք սկսենք սրանից, հետո սովորացնենք։ Հետո կանցնենք դրանից։ Դրանից։ Սրանից, դրանից։ Իմոտ կամ խաղաթղթեր, ձեզ կընտրեմ ցանկացածը վերցնեք, հիշեք, ցույց տվեք հանդիսատեսին, չնայց, եկեք մենք էլ տեսնենք, եկեք մենք էլ տեսնենք, ինչ առաջ Անդրանիկը… Էլ ի՞նչ ֆոկուս որ քեզ ցույց տա։ Ասում էր, չէ՞, որ դուք Խաչի Կարոլին եք, չէ՞ նման։ Չէ՞։ Հա, ես ասում եմ։ Խաչի Կարոլին, հա։ Հա, այդ ո՞նց ես իմ անում։ Չէ, չէ, ես ուղղակի պատահականություն, եկեք մի հատ ցենց ուրիշ բան։ Բացեք ձեր ձեռքը։ Ահա։ Բացեք ձեր ձեռքը, բացեք այստեղ։ Մյուս ձեռքով փակում ենք։ Հիմա մտածեք ամենալավ երկիշներից մեկի մասին։ Ունենք սերոք քո մասին մտածում բոբայալը։ Ինչի մասին մտածես կյանքում։ Մտածում ենք, հարցեր, հիմա կախարդականը կարելի է։ Մենք դի որ բացի բան է, այդ երկիշն անելու դե։ Հուսա մայը։ Ոնց է ծնա։ Ասես։ Շուրջ տվեք ձեր ձեռքը, բացեք ու տեսեք ով է խաչի։ Խնդրում եմ, նա։ Չէ, նա։ Բայց իրա մասին չէի մտածել։ Նայեմ, մյուրկ եմ, մյուրկ եմ, անայիս։ Խաչի Կարոլին, խեչո։ Եխեք չի, հայք։ Դե խաչի Սևակը։ Հայք։ Խաչի Սևակը։ Խաչի Սևակը։ Սևակ ասեմ, որ դեր է շոգի մեջ։ Ամսերով շոգի մեջ միայն ես եմ։ Բայց հիմա չեմ խաչի Սևակից։ Բայց հիմա կարող եք ուրիշ երկիշ մտապահել, որ նա հայտնվի։ Եկեք մենք փորձենք։ Երեք կամ թո Սևակը պահի, լավ Սևակը պահի։ Հա, Սևակը, Սևակը։ Յուրաքանչյուր երկիշ։ Ես մեկ եկեք ես փորձեմ պահեմ։ Քանի որ մենք ձեզ գիտենք որպես տենց հոլքով բան, ես փորձեմ մի հատ հետաքրքիր բան անեմ։ Թրաշված ես։ Ես ձեզ թրաշված չեմ տեսել։ Ես ու մայս ֆոկուսից հետո կարող եմ փորձել։ Ոտվելս չանում։ Բայց հետո կն Սուպա։ Կարիքին անման մարդկությունն է, չէ՞։ Ահա, Խաչի Կարոլը։ Ապեր ջան, դու՞ն է տեսեք էլ ստեղ։ Հրաշված։ Բայց մենք Խաչի Սևակը դրա։ Չանում։ Այսինքն, սիրելի հեռուստատեսողներ, ովքեր չեն տեսել Սևակին։ Ես որ հրաշվում սենց եմ լինելու։ Ովքեր չեն տեսել Սևակին ծափելված։ Չարժը տրաշ։ Խնդրեմ համեցեք, նայեք։ Մենք ունենք մի հատ խաղ են խաղալու իրար ու իրար հետ փորձեմ բացատրեմ կանոնները։ Ունենք մետրիա բաժակ։ Ուհ։ Ունենք գնդակ։ Խաղի կանոնները հետևյալն են։ Ես գնդակը գցում եմ բաժակի մեջ։ Ահա։ Խառնում ենք, հա, վերցնում դնում եմ գրպանս, ահա, ու հարց եմ տալիս ձեզ, որտեղ է գնդակը, կանոնները այսքաննա, չի պտամ, պարզ է, չէ, ինչա, եթե դուք ասում եք կամ բաժակի տակա, կամ գրպանումս է, կանոնները այսա, սկսենք, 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 ինչա, ինչա, ես վերցնում եմ գնդակը, դնում ձեռքիս մեջ, կախարդում ենք, ինչ անում։ Տորում է, հայտնվում է որտեղ, բարձրացնում ենք, տեսեք, վերցրեք ստուգե։ Ես… Մին է սիլը տուպո է լիցրեք։ Я не знаю, как у тебя, Севак, но у меня особенно… Ну, по-моему, с тобой это… Да, давай. Есть ими, и с вами мечта отец. Капчуни, фокус. Анкана мечта называть, ес азнем, а вас ума арачин анкана. На самом деле, это ловкость рук. Ես հրաշքա, ու եթե օրինակ վերցնենք դնենք գրպանս, գնդակը, կամ ստեղա կամ գրպանս, չէ՞։ Ահա։ Ահա։ Հիմա որտեղ է պատասխանը։ Գրպանը սա։ Գրպանի մեջ է, Հայկ ջան։ Լավ, ցենց ենք անում, ինքը գալիս ամդեր։ Ուզում եք ստուգեք։ Նայեք, նայեք։ Եկեք։ Հոպ։ Ու հետ եք այս տղեն, ես արդեն ջղայնանում եմ, ազնիվ եմ ասում, տղա ջան, մի հատ չկվեք, հա։ Եկեք մի հատ ենք փորձում։ Հիմա դուք եք փորձում, դնում ենք գրպանս, կտեսնում ենք ինքը այդ նոմա տակը, դուք գահադական փայտիկով։ Ու Սևա կար այս վախը։ Ահա։ Ջղկալը բմբլխու, այ։ Ահա։ Կարելի է զորս։ Էս տարօրինակ էր, հա, դուք բարձրացրեք։ Ջղկալը բմբլը տարօրինակ։
Անչո։ Երեխեք չէ, ես գնում եմ։ Շնորհակալություն Հայկ ջան, հաճելի էր։ Սևակ ջան, դրսում կհանդիպենք։ Ես գնում եմ այս հաղորդումից։ Հրաշալի տրամադրություն, Սևակը երգեց, մենք պարեցինք, ուրախացանք, շարունակում ենք Հայկի հետ։ Այո։ Հայկ ջան, զարմացրամ ես։ Welcome. Այս ֆոկուսով ասեմ, որ ես փոքր ժամանակ օրինակ հետաքրքրվել եմ նկարչությամբ, ու քանի որ ֆոկուսներով էլ էին հետաքրքրված, նկարում էի կարտերի վրա։ Ես էլ ինքը կարտերի վրա չնո՞ւմ։ Հա, բայց մենակ Սարայի կարում նկարել։ Արարատ ամենակարը։ Արարատ, հենց Արարատն էի նկարում։ Այս դեպքում, քանի որ ֆոքսներով էի հետաքրքրվում, նկարում էի ֆրանսոս բաներ, օրինակ կարը։ Լավ ու նկարում ես, բայց։ Մերսի։ Կարոլ։ Ինչի կարոլ, հա, հա։ Կարմի կարոլը հենց կարը չի։ Հիմա որ խնդրեմ Սևակ ջան, քպայես ես ձեռքը։ Ես ես իմ կարոլին նկարած, կդնեմ քո ձեռքի մեջ, միշտ փակիր։ Նկարում էի նաև իհարկե Սև Կարոլին։ Մի հատ էլ Սև Կարոլ։ Իրան էլ կխնդրեմ դնեմ այսպես փակես։ Եվ ամբողջ հավաքածուն ունենալու համար պետք է եւս մի հատ կարմիր ու մի հատ Սև Կարոլ, չէ՞։ Ահա։ Դա այն ժամանակ էր, որ ես նկարում էի եւ հետաքրքրում էի, բայց հետո երբ խորացա աշխարհության մեջ իմ նկարների հետ, այդ հետաքրքիր բան կատարեցի։ Կավես դել բացել։ Այսինքն ինքը ինչ դա փոխվեց։ Դարձեցի իսկական, որպեսզի կարողանամ արդեն ֆոկուս անել իրենց հետ։ Լավ, Սևակ ջան, ես չեմ դու ես, ասա։ Անես դու չհասկացա։ Մարդ է ես հիմա։ Անես դու չհասկացա։ Սևակ ջան, ասա։ Я тоже не понял. Спай. Спас меня. Աշխարհը հեշտ բան է դա։ Ոս կարան չհասկանան։ Դու գտա՞վա։ Ուղղի գնացին, պատրաստ եմ։ Դու գտա՞վ, сейчас будет фокус. Давай. Маэстро, поменяемся местами. Из коммент герогները պատրաստ են, գնացին։ Комментаторы, смотрите внимательно. Сейчас будет фокус. Мне кажется, надо было аплодировать сейчас. Я просто... Хлопаем, хлопаем, друзья, хлопаем. Когда у меня шок, я не могу аплодировать. Да, Хайк Джан, ничего в ванну нет или авель оставил? Я с меня кузмем, когда вы кез шоу там сидим, я кузмем кез миллион от этой сарки. Миллион фика, я сказал, кузмем. Ало, и? Иди сарки миллион от этой. Кез ура, сама! Այո, քեզ շնորհակալություն եմ այդում, բայց խնդրում եմ ֆոկուս առնել դառնաս միլիոնատեր, հա? Ֆոկուսս առնենք։ Բայց հենց այսօր եմ դառնալու, թե ինչ որ չէ, մի տարի հետո, մի տարի հետո, բայց սկսած եմ ինչ սխեմայով, հետ ստորագրեց։ Էլի այդ նույն ստորագրությունն է, հա? Դա դիտի միլիոնատեր անդրանիկ չէ դեսել։ Ասում զորավոր անդրանիկ միլիոնատեր անդրանիկ։ Էս ինչ մի տարի հետո վաճառում ես։ Ու դառնու միլիոնատեր։ Հիմա իրան կարամ տանեմ սրանով բանկից պարտքերը փակեմ գամ։ Հա, հիմա բանկից պարտք կարամ, բայց մի տարի հետո միլիոնատեր։ Անդո մի տարի հետո։ Չլսեց երևի մի տարի հետո։ Գնաց։
Սևակ ջան, մենք եկանք, հասանք մի տեղ, որտեղ պետք է քեզ շնորհակալություն հայտնենք, որ համաձայնվեցիր մեր հաղորդմանը մասնակից լինել։ Մեզ շատ հաճելի էր, Անդո ջան, միանշանակ, որ հրավիրեցիք։ Մի հատ քո տպավորություններ ասա, ընդհանրապես մի փոքր, մի բան սովորեցիր, մի բան դուրս եկավ, ես օրինակ տպավորված եմ շատ։ Ես էլ, мне очень приятно, очень тёплая атмосфера. Многому научился аж двум фокусом. Каран хаортումից հետո դու էլի պարապես ինչ որ բաներ իրանց հետ ու հետագայում Մոսկվայում ասենք եթե ենթադրենք մի օր գրիպ էս կամ ինչ որ հիվանդություն կա կոկորտի ցավ բան այդ օրը համերգի ժամանակ դենց աշխարհություն անես Վարիանի գումարը էլի դեք աշխատես էլի ինչ պատահում իհարկե դրա համար ես ուզում եմ շնորհակալություն հայտնել հայ աճպարարների միությանը շնորհակալություն ենք հայտնում Stars Lab Media Group-ին շնորհակալություն ենք հայտնում Ժասմին Գեղեցկության սրահին ես հատուկ շնորհակալություն եմ հայտնում եւ շնորհակալություն ես շնորհակալություն եմ ես էլ Լավիլա ռեստորանային սրճարանային համալիրին եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել նաեւ Stars Life Media Group-ին ծերուստատողներ շնորհակալություն բոլոր այն մարդկանց ովքեր մեր կողքին են աջակցում ունեմ նաեւ քեզ Սերվակ ջան որ այսօր աջակցեցի եկար մեզ հյուր եւ ստացվեց հետաքրքիր հաճելի հաղորդում այո բայց քանի որ հաղորդումը չի մտածել իրավարտին ես համոզված եմ ավելի քան Սերվակ ջան մենք ունենք խաղ դու դրա մասին իհարկե չգիտես այդ խաղը դու պիտի ընտրես ում հետ ես խաղում Կարող ես իմ հետ խաղալ, կարող ես Անդրանիկի Այդ է ինտելեկտուալն է իգրա Դա ինտելեկտուալն է իգրա դու մոշ Դա կանեշնը ժը Անդոյ, ահա Գիտես ինչի ասեց, որովհետև ես աշխարհության ընթացքում զգաց, որ դու ինտելեկտուալ թույլ ես ահա Իսկ ինձ ցույց տուն հակառակը Այո, պրոստը դումու վգրացու ճիվա Ահա, կտամ հարցերը եւ կսկսեմ քեզանից հավ կամաձայնես Լավ Գնացիք Շատ հեշտ Ես վարիանտ Ես վարիանտ ես Շատ հեշտ հարց եմ տալիս Սևակ Որ կոտլետն է հայտնի աշխարհում Կիևյա թե Սիսիանի Իհարկե Սիսիան Конечно, шутка. Киевская, конечно. Киевская, да, Саймон Сапатрос. Хуано Цайна Ортман. Из мяса. Հարց Անդրանիկին։ Համեցեք։ Անդրանիկ, դու ճանաչում ես Դեյվիդ Կոպերֆիլդին։ Իհարկե ճանաչում եմ, անգամ ավելին գիտեմ նրա ընտանեկան այդ իրավիճակը։ Այսինքն Դեյվիդ Կոպերֆիլդի կինը Գլայուզա Շոֆերնա։ Շիֆերը։ Դա ասա նրա իրական ազգանունը, Դեյվիդ Կոտկին, թե Դեյվիդ Պիտկին։ Պիտկին է դերասանը, չէ՞։ Պիտկին դերասան կար, չէ՞, դեռ Պիտկին։ Ազգանունը ասա Դեյվիդի։ Բայց Դեյվիդ Կոտկին։ Լավ, շատ պատրաստ եմ Անդրանիկին։ Սևակ ջան, ի՞նչ է հայտնի Համայակ Հակոբյանի, աճպարար Համայակ Հակոբյանի լեգենդար հորանունը։ Հարություն, թե Լևո։ Հիշում ես, հիշեց։ Ну, я на самом деле не вспомнил, но мне кажется, почему-то Հարություն։ Հարություն։ Կարևորը դա не вспомнил, но հիշողություն։ Ближе ко мне это имя просто это армянское более такое։ Հարություն, հա, я тебе Հարություն Մովսիսյան կա ու Հարություն Հակոբյան կա։ Այո, այս դժվար հարցը Անդրանիկին եմ տալիս։ Skype-ի օգտագործումը որ երկրում է դատապարտվում 15 տարի ազատազրկմամբ։ Եթովպիա, Չինաստան։ Ես ավելին ասեմ, եթե չեմ սխալվում, գիտեմ նաև Չինաստանում չկա Facebook։ Նաև չկա Skype։ Այսինքն քո պատասխանն է։ Չինաստանում չի օգտագործվում։ Ա, չի օգտագործվում։ Այսինքն 15 տարի ազատազրկում են տալիս Չինաստանում օգտագործելու։ Ահա, հա, կարծում եմ։ Ֆոլ պոտոս խոնոն գոջոն։ Եթովպիա, այո, Սևակ ջան, արչեվում ենք, տեսնենք, վայ։ Սևակ, բրիտանացի գիտնականները պարզել են, որ կինը գաղտնիք կարողանում է պահել ընդամենը Ա. 48 ժամ 55 րոպե, Բ. 27 ժամ 55 րոպե։ Ըստ քեզ ճիշտ պատասխանն է։ 48 ժամ։ Դուք վստահ ես կանանց։ Мне так кажется. Բայց ճիշտ պատասխանը։ Այո, ան շատ հեշտ հարց եմ քեզ համար նախապատրաստել։ Ես դասարանի աշակերտի նման լսում եմ։ Լսիր։ Ամբողջովին ականջ դարձած։ Ուշադիր լսիր։ Մեր, չեմ վախենա ասել, չեմպիոն, օլիմպիական չեմպիոն Միրան Հարությունյան մեր եկեք ծափարենք, որովհետև Միրան Հարությունյանը ո՞ր քաղաքում է ծնվել, Էշմիածին թե Գյումրի։ Հիմնականում տաղանդները առասարակ ծնվում են Գյումրիում եւ Էջմիածնում եւ Դիլիջանում։ Ահա։ Հա, այդ տաղանդը Միրանը, մեր տաղանդավոր մարդը ծնվել է Էջմիածնում։ Այո, ճիշտ պատասխան, բայց Անդրանիկը փորձեց Սևակ շնորհակալություն քեզ, որովհետեւ դու պատասխանել ես երկու ճիշտ պատասխան, իսկ Սևակը երեք պատասխանն էլ
Ես իրականում միշտ երազել էի Սևակին պարտվեի։ Հա։ Ես քեզ ասեմ, ես քո տեղն լինեի չէի երազի պարտվել, որովհետև Սևակը հուսով է մի լավ բան նախատեսել, մի ցանկություն, որը Անդրանիկը պետք է իրագործի։ Օկտավ է, Շահավ է։ Ասեմ, որ դրսում ցուրտ տանած բան մտածի, որ մի քիչ անդոն սարի։ Ու ես էլ իրականում ասեմ, մի քիչ վատառող չեմ Սևակ ջան։ Я не хочу, чтобы он замерзал на улице, но у меня есть предложение. У меня 12 марта концерт. Есть очень много людей, которые бы, наверное, хотели бы попасть на наш концерт, но, к сожалению, не имеют возможности доехать, купить билет или что-то еще, какие-то препятствия существуют. Поэтому я бы хотел тебя попросить выйти на улицу Еревана, и мы тебе дадим несколько билетов, которые надо будет подарить людям, которые смогут хотя бы куплетик из наших песен. Հարգելի հեռուստատիտող, նայեք ինչ շանս ենք տալիս ձեզ, հրաշալի շանս գտնվելու մարտի 12-ին Սևակ Հանաղյանի համերգին, որը նվիրում է տոմս նրանց, ովքեր որ գոնե մի փոքր կերկեն իր երգից հատված։ Ճիշտ եմ հասկացել, Սևակ ջան, գնում ենք սովորում ենք անգիր երգերը, ես առաջինն եմ։ Այդ Սևակ Հանաղյանը շատ բարի տղա էր, այդ ինչ ցանկություն էր, որ դու Անդոյին ասեցիր, հա՞։ Անդոյին պետք է տանջել, եւ ես պահանջում եմ, ցանկանում եմ ու խորհուրդ եմ տալիս Անդոյին, որ իր կամքով գնա Վարսավիրանց ու մազերը, այսինքն այդ քաչար գլխին մո, ոչինչ, գլուխը թող ներքի, ինչ որ գույն, համաձայնեք իմ հետ, ասեք որ հա, ասեք որ հա, հովերը Парикмахер, дядя Толик, подстриги меня под нолик, подстриги меня под нолик, дорогой. Я проездом в нашем стане, есть зеленые в кармане с очень сложной и запутанной судьбой. А тут им шат сирели херустадитогнери хамар, ес патрастем наев нема зоогуцюннери. Ес им хи, папа я ручки дам хи. Парикмахер, дядя Толик, подстриги меня под нолик, подстриги меня под нолик, дорогой. Я проездом в нашем стане, есть зеленые в кармане с очень сложной и запутанной судьбой. Хатук шнуракалюсинем узмайтнем, жасмин хвайки сирахин, ес им хи, папа я левчики там хи. Кани вор ес партнеси Севак Ханахьянин, бнаканабар петки каталэн нера цанкусюне. Ала дэс хаур тумагу ес им апру. Բարև ձեզ։ Կենեք Սևակ Խանաղյանի ճանաչում եք։ Այո։ Երկիչ։ Հա։ Ինչա, երկիչա, դերասանա, ինչա, ո՞վ է։ Փաստորեն այդ տղուն ճանաչում են, էլի հա։ Հետաքրքիր է։ Ֆայտոնը։ Ֆայտոնը ո՞րն է, տես ֆայտոնըս չնես, տես այդպես չգաս։ Ո՞ր երկիքի երկեք, եթե գիտեք երկերից, եթե սիրում եք, պետք է իմանաք։ Շատ շատ եմ սիրում, հիմա մտածեմ, որը կարող եմ երգել։ Я готов кричать, прости. Ты только скажи, вади в ним не парка конне айренни. Я готов кричать, прости. Ты только скажи, ты только не молчи. Что на улице? Сейчас. Гинак Хамеркин, я взял сейчас, гинак ту. Я реку, а там спарки, я в кишек мира Хамеркин сейчас мастер. Я размешиваю. Ярек чар. Эс ми гинак кен кадер кел мяте харс мод. Эс бара банни бана палеш кита. Чо эс кахар дакан пайтика эс зерну. Он мне варчопет и мят так же. А сам авери науни. Ну, мы нас их собаком камни, посмотрим, арак. Подыш! Гыгым! Гыгым, хорский, да? Эй, как, туда!